Սրտանց փառք տանք Տիրոջը, սիրելի Աստծո ժողովուրդ, ինչ որ խոսքա սրտումս կփոխանցեմ Տիրոջ մով։ Խոսքը հետևյալն է, որ իրականում մենք այսօր ավետարանին հաղորդ լինենք, և պետք է որ աղոտ քանենք, որ իրական ավետարան բացվի յուրաքանչյուրիս, իրական ավետարան բացվի։ Ավետարանը երկնքից եկած խոսք է, և նրան առաջնորդողը երկինքն է։ Սիրելի Աստծո ժողովուրդ, բոլորս է կարդացել ենք Սուրբ Գիրքը, և մենք գիտենք, որ Տեր Իսուս Քրիստոսը անձամբ ասեց, որ այն խոսքերը, որոնք ես ձեզ կխոսեմ, հոգի և կյանք են։ Այն ավետարանը, որ ես ձեզի քարոզում եմ, իրա մեջ ներկրում է կյանք, և իրա մեջ ունի կենթանություն, ամեն ոք, ամեն մարդ ունի հնարավորություն հաղորդակցվելու, և իրա մեջ կա այդ կենթանությունը։ Եվ որ մենք ավետարանը կարդում ենք, պետք է ունենանք այդ հաղորդակցությունը, և պետք է հասկանանք, որ ամենագլխավորը, որ ես ինքս ինձնի չեմ կարա հասկանամ, ինձ պետք է, որ մեկը օգնի, որ ես ավետարան հասկանամ, ես կարամ կարդամ, ես կարամ գիտակցեմ ինչ-որ բաներ, որ գրված է, բայց որպեսի խոսքը հայտնվի, դա իմ ուժերից վեր բան է։ Առակած առաջի գլխի 23 համարը հետևյալն ասում. Իմ հանդիմանությանս դարձեք, ահա իմ հոգիս ձեր վրա պիտի թափեմ, և իմ խոսքերս ձեզի պիտի հասկացնեմ։ Մենք պիտի հենվենք Աստծո խոսքին, մենք պիտի հավատանք, որ դա այդպես է։ Եվ Աստծո խոսքի մեջ ասում է, ահա ես իմ հոգին ձեր վրա կթափեմ, նպատակը, որ այն խոսքերը ես ձեզ հասկացնեմ, որ դուք հասկանաք բալը, դա մենակ գիտակցելը չի, որ դուք հաղորդակցվեք իմ խոսքի հետ, որպեսզի դուք իմ խոսքի հոգի ճանաչեք, սա կարևոր է ժողովուրդ։ Ավետարանը պիտի յուրաքանչյուրիս բացվի, և մենք պետք է անկեղծանանք Աստծո առջև, ինչպես մենք գիտենք Գործ Կառաքելոցի մեջ այն անձնավորությունը, երբ որ նա գնում էր անապատով, անցնում էր, Տերը Փիլիպոսին ուղարկեց նրա մոտ, և այդ անձնավորությունը կարդում էր Եսայի Մարգարեության գիրքը, բայց չէր հասկանում, նա պաշտոնյա մարդ էր, նա գրագետ մարդ էր, նա կարդում էր Սուրբ Գիրք, բայց չէր հասկանում, ում մասին է խոսքը, ինչ է նշանակում սա։ Եվ երբ որ մոտիկացավ, Փիլիպոսը ասեց, կարդացածդ կհասկանաս, շատ անկեղծ խոստովանություն արեց այդ մարդը, եթե մեկը չառաջնորդի, ինչպես պիտի հասկանամ, եթե մեկը չառաջնորդի, այսօր ամեն մեկս մեր սրտում ասենք, կարդացածս կհասկանաս, երբ որ մենք կարդում ենք ավետարան, բացվում է մեզի ավետարանը, մեր հաղորդակցությունը իրական է լինում ավետարանի հետ, որտև մենք պետք է փափագենք սրան, այս անկեղծությունը, Տեր, եթե դու չառաջնորդես, եթե դու չմեկնաբանես, ում մասին է խոսքը, ինչ նշանակում ես խոսքը, ցանկացած պահին մարդը կարա վերցնի և իր գաղափարով մեկնաբանի խոսքը։ Ես կարամ խոսքը վերցնեմ և իմ գաղափարով մեկնաբանեմ, բայց դրանում Աստված չի փառավորվելու, և արդյունք չի լինելու սրանում, սիրելի Աստծո ժողովուրդ։ Ինչ եմ սա ասում, որպեսի մենք, ես է ձեր հետ մեկտեղ, իրական ավետարանին փափագենք, իրական ավետարան, որ հակառակորդը չի ուզում, որ այսօր ինձ ու քեզ բացվի, նա որոշ բաների հետ համաձայն է, նա ասում է, որ կարդա Սուրբ Գիրքը, տեղեկացվի, ինչ է գրված այնտեղ, գնա պաշտամունքների, աղոտներ արա, վերջո այնտեղ բարի գործերը, վերջապես շատ բաներ, բայց կա մի փափակ, որ մարդը երբ որ սկսում է դրան փափագել, ստեղ մարդը լուրջ պատերազմ ունենում,
Մինչ այդ համարի մոտիկանալը ես ուզում եմ մեկ ուրիշ համար ասեմ, որից հետո այդ համարը կմեկնաբանվի տիրոջ մով։ Տեսեք, իրականում Պողոս Առաքյալը, որ շնորհքի վարդապետ էր, քարոզիչ էր, որ նա ավետարան էր քարոզում, որ նրան միշտ Սուրբ Հոգին ուղեկցում էր ավետարան քարոզելու, նա այսպիսի բան է գրում Գաղատացից առաջի գլուխ 11-րդ համարի մեջ, ասում է, ես ժամանակի պատճառով չեմ կարդում, ասում է, այն ավետարանը, որ ես կքարոզեմ, այն մարդու բան չի, ես մարդից էլ չարա, հապա Հիսուս Քրիստոսի հայտնություն են, այն մարդու բան չի, և մարդուց է չարա, ոչ թե ուզում ասի, որ մարդը պիտի չքարոզի, այլ մարդու բան չի, որ մարդը չի կարա խոսքը բացի ավետարանի, մարդը ինքնուրույն ունակություն չունի, որ իրականում ներթափանցի խոսքի էության մեջ և հաղորդ լինի խոսքի հետ. Ես ինք իրա համար ասում եմ, ես ալ սա Հիսուս Քրիստոսի հայտնությունեն առա։ Այսինքն Հիսուս Քրիստոսի առաջնորդությամբ նա ինձ բացեց ամեն մի խոսքը, և ես այդ խոսքի շնորհքի հետ հաղորդ եղա, և այդ ամեն մի խոսքը իմ կյանքի մեջ շնորհք բերեց, և ես կարացա իմ կյանքի մեջ փոխվեմ, ճիշտ վարվելակերպ ցույց տամ դիմացիներին, արդարությունով, սրբությունով վարք ունեցա։ Պողոս Առաքյալը Տիմոթեոսի մեջ ա գրում այդպես. Ամեն ատեն դու նայի իմ վարվելակերպին, իմ վարդապետության, իմ խոսքին վերջը, ինչպես եմ ես վարվում, ով է սա բացե ինձի, ես ավետարանը որ դուց է, ավետարանը գիր չի, ավետարանը կյանք է, և մենք ավետարանի մեջ պետք է փնտրենք իրան, իրական ավետարանը դա Աստծո պատկերն է, դա Աստծո ներկայությամբ Աստծո պատկերն է բացվում մեզի իրական ավետարանի մեջ, և մենք Աստծո պատկերը պիտի տեսնենք ավետարանում, նա է այնտեղ կենտրոնում, սա մարդու բան չի, գրված է բոլոր Աստծո ծառաները, Աստծո հոգուց շարժված գրեցին, ավետարանը Սուրբ Հոգին է գրել, և հեղինակը Սուրբ Հոգին է, և ասում է, դուք առանց ինձի ոչ մի բան չեք կարա անեք ու չեք կարողությունը չունեք հասկանալու ավետարան, ես չեմ կարա Աստծո խոսքը հասկանամ առանց իրան, դա Սուրբ Գիրքն ասում, դա Պողոս Առաքյալն է հաստատում, ու ես պետք է աղոթեմ, որ Աստված ինքը առաջնորդի իմ կյանքի մեջ, որ ես իրական հաղորդակցություն ունենամ, հասկանամ ամեն մի խոսքը, այն ինչ որ իրա հոգուց է բխում, տեսեք իրականում հակառակորդը համաձայն է շատ բաներին, բայց որպեսի մարդը փնտրի իրական ավետարան աղոտ, քանի որ Աստված բացվի իրան ստեղ ես և դու լուրջ պատերազմ ենք ունենալու, նա ամեն ինչ անելու է և ամեն իրա ուժերը ներդնելու է, որ ինձ ու քեզ խանգարի, որ իրական ճշմարիտ ավետարանը չբացվի։ Եվ տեսեք ինչա գրված 2 Կորինթացի 4-ի 4-ը, ասում է, նա մարդկանց մտքերը բթացրեց, որոնց մեջ այս աշխարհի աստվածը փոքրատարով հակառակորդը, անավատ մտքերը կուրցուց, որպեսի Քրիստոսին, ավետարանին, փառքին, լույսը անոնց վրա չծակի, որ է Աստծո պատկերը։ Հակառակորդը ամեն ինչ անում է մարդկանց մտքերը բթացնում է, կույրացնում է, խավարացնում է, որպեսի ավետարանի փառքի լույսը չլուսավորի մարդու ներսը, և մարդուն չբացվի Աստծո իրական պատկերը։ Ահա ավետարանը, ավետարանի փառքի լույս, և որն է Աստծո պատկերը։ Իսկ Աստծո պատկերը դա որն է, ժողովուրդ ջան, Եբրայցին առաջի գլխի 3-րդ համարի մեջ ասում է, ան իր փառքին լույսն է և իր էության բուն պատկերը, այսինքն ավետարանով մեզ բացվում է Աստծո էությունը, ավետարանը հործոցից է եկե, Հիսուսը հործոցից բերեց այս բարի լուրը, և իրա մեջ ներկրում է աստվածային բնություն, յուրաքանչյուրիս
Աստված ուզում է, որպեսզի մենք հաղորդ լինենք իր էության, իր բնության հետ, որ մենք մեր ներսը գայթ կենթանությունը եւ մենք ապրենք իրական կյանքով, այնինչ որ Աստված է ուզում, ոչ թե որ մեր հասկացած ավետարանով ապրենք, որը Աստծուն փառք չի բերում, այլ Սուրբ Հոգուն բացած ավետարանը, որը փառավորում է մենակ Տերերի Տիրոջը, փառավորվի Աստծո անունը։ Դրա համար գիտեք ինչ, ժողովուրդ ջան, մենք պետք է Սուրբ Հոգու հետ սերտ կապ ունենանք, մենք պիտի Սուրբ Հոգուն չտրտմսնենք, նա եկել է մեր կյանքի մեջ առաջնորդելու։ Բոլոր ուսմունքները, որ Սուրբ Հոգին մեզի ուսուցանում է, այն ապրեցնում է Քրիստոսի համար։ Սուրբ Հոգին խոսքի միջոցով մեզ մոտիկացնում է Քրիստոսին, իրական ավետարան, որտեղ մենք կունենանք այն հաղորդակցությունը, որտեղ մեր ներսը կցնձա եւ կուրախանա, եւ մենք միակ մեր հույսը կլինի Տերերի Տերն ու Թագավորների Թագավորը։ Նայեք, իրականում ապրելով Սուրբ Հոգու հետ բացվում է իրական ավետարանը, եւ ես ու դու հասկանում ենք, թե ոնց պիտի առաջնորդվենք եւ քարոզենք այդ ավետարանը։ Ես մի բան եմ ուզում շեշտեմ եւ կավարտեմ խոսքը։ Իրականում, երբ որ նայում ենք Գործ Կարաքելոցի մեջ 16-րդ գլխի մեջ, ասում է Պողոս Առաքյալը, երբ որ գնաց այդ քաղաքը, ասում է Սուրբ Հոգին արգելք դրեց նրան խոսքը քարոզելու, ավետարան քարոզելու։ Նա գնաց այնտեղ, բայց հեղինակ առաջնորդը արգելք դրեց, ասես պիտի չքարոզես։ Ոնց էր նա լսում Սուրբ Հոգուն, ոնց էր նա ենթարկվում Սուրբ Հոգուն, եւ նա այնտեղից գնաց ուրիշ տեղ, Բիֆթանիա, եւ այնտեղ գրված է Հիսուսի Հոգին նույնպես այդտեղ թույլ չտվեց։ Դարձյալ նա լսեց, նա ջանք արեց, որ Բիֆթանիա, մենք շատ տեղեր ենք ջանք անում գնանք, բայց մենք լսում ենք, թե ինչ է ասում մեր կյանքի առաջնորդը։ Եվ ահա գնացին Տրովադա, եւ այնտեղ գիշերը տեսիլքի մեջ Պողոս Առաքյալը պատգամ է առնում, եւ ինչա, մակեդոնացի մարդը կանգնած ասում է, հասիր մեզի եւ օգնե մեզի, եւ Պողոսը հասկանում է, որ Աստված իրան հրավիրում է ավետարան քարոզելու։ Իրական ավետարանը Սուրբ Հոգին է կանչում, որ գնա քարոզի, այնտեղ է պետք իմ օգնությունը, այնտեղ կարիք ունեն, ես ուզում եմ քեզ, հրավիրում եմ, գնա Պողոս, լսել Աստծուն, լսել Սուրբ Հոգուն, ապրել իրա հետ, մեկանալ իրա հետ, սա է հաղթությունը, ժողովուրդ ջան, մենք մեր գաղափարով, մենք մեր ուժերին վստահելով, մեր վրա համարում ունենալով, մենք Աստծուն հաճելի չենք կարա լինենք, մեր կարողությունը իրա վրա պիտի լինի, մեր վստահությունը իրա վրա պիտի լինի, մենք պետք է հասկանանք, որ մենք մեզանով ունակ չենք հասկանալու Աստծո խոսքը, մենք կարիք ունենք աղոթելու Տեր, բացիր քո խոսքը, քո խոսքի մեջ է քո կյանքը, եւ ես հավատում եմ, որ քո խոսքի կյանքի մեջ կա քո էությունը, որտեղ իմ կյանքի հաղթությունն է դա, ես ուզում եմ հաղորդակցվեմ։ Քարոզը դա կոնսպեկտ չի, որ ես կոմսկե կազմեմ, շարադրեմ, քարոզը ծնվում է Սուրբ Հոգու առաջնորդությամբ, երկնքից է տրվում դա, Սուրբ Հոգին գիտի ժողովրդին ինչ է պետք, ինչ կարիք ունի, ես պիտի մարդ չքարոզեմ, ես պիտի քարոզեմ Քրիստոս Հիսուսը, ամբողջ ավետարանի քարոզության կենտրոնում պետք է լինի Հիսուս անձը, փառավորվի Տիրոջ անունը, կանգնենք ոտքի։